Skseng? Շատ լավ։ Սիրելի գործընկերներ, սիրելի այրենակիցներ, եկեք կարճ փորձեմ ներկայացնել եղելությունը, որը տեղի ունեցել այսօր ազգային ժողովի շենքում։ Մենք ինքներս եղել ենք նիստերի դահլիճում և կարելի ասել հենց քիչ առաջ ամբողջ տեղեկատվությունը կարողացանք ստանալ։ Դուք կլսեք բնականաբար տարատեսակ իշխանական մանիպուլյացիաներ, բայց ես իմ սովորության համաձայն կփորձեմ ներկայացնել ամեն ինչ փաստերով և դա էլ կխնդրեմ ընդունել ի գիտություն։ Ազգային ժողովում Հայաստան խմբակցության պատգամավորների օգնականներ, փորձագետներ կան, ինչպես ցանկացած ժամանակ եղել է ազգային ժողովում։ Ազգային ժողովի նշված կարգավիճակ ունեցող մեր ընկերները այսօր կարծես թե ժամը 2:00-2:30 կողմերը ունեցել են որոշակի բանավեճ երկու պատգամավորի հետ քաղաքացիական պայմանագիր խմբակցության։ Դա կարծես թե առնվազն այն տեղեկությունները, որոնք ունեմ, ամբողջությամբ հարթվել էր։ Այսինքն տեղում խոսել էին կարծես թե եղել է Սիսակ Գաբրելյանը և Հակոբյան Հրաչյան։ Դա կարծես թե հենց տեղում հարթվել է և մարդիկ ձեռք-ձեռք սեղմել են, անցել են առաջ, այսինքն որևէ ինչ-որ վեճ այդտեղ չի եղել։ դրանից որոշակի կարճ ժամանակ անց մեր գործընկերներից Սևակին հրավիրում են սուրճ խմելու։ Հրավիրում է կարծես թե, այս մասով խնդրում եմ նախնական ընդունեք տեղեկությունս, ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի աշխատակազմից ներկայացուցիչներ կրկին կարծես թե հենց ԿՊ-ից հրավիրում են սուրճ խմելու։ Սևակը բնական է արձագանքում է, այսինքն ուզում է հասկանալ այդ ինչ խնդիր է եղել եւ այլն։ Խոսակցությունը գնում է այնպես, որ կարծես թե եկեք այս հարցը լուծենք, որ սուր անկյուն չլինի, ամեն դեպքում ազգային ժողովի շենքում ենք եւ այո, եւ հրավիրում են նաեւ զուգահեռաբար Գերասիմին։ Այսինքն ասում են, որ խնդրում եմ դու էլ արի, մենք քեզ անպայման սուրճ ենք ուզում հյուրասիրել եւ այլն։ Իհարկե քաղաքական իմաստով սուրճ խմելը ցանկացած իշխանական ներկայացուցիչի հետ որոշակի դժվարություն առաջացնում է, բայց խնդրում եմ սա դիտարկել ոչ թե քաղաքական իմաստով, այլ կենցաղային, մարդկային մակարդակում։ Հրավիրում են սուրճ խմելու, այնտեղ լինում է նաև տղաներից Տարոնը, այնուհետև միանում է, եւ պատկերացրեք, երեքով նստած սուրճը չի լինում բնականաբար, որովհետև խոսքը գնում է նախապես պլանավորած գործողության մասին, որը մեր հայրենակիցներ շատերը լսում են, վստահ եմ բոլորս էլ, երբ երիտասարդ էինք, այսինքն ոչ թե 30-անց էինք, այլ օրինակ 14-15 տարեկան էինք, տենց լինում էր, որ փորձում ես մեկի հետ, եթե ուզում ես կռիվ անես, անպայման փորձում ես բերել կոմոդ։ Հիմա այդ նույն կոմբինացիան իրացվում է այս իշխանության կողմից ազգային ժողով կոչվող կառույցում։ Պատկերացրեք այդ երեքին հրավիրելուց հետո մեկ էլ ներխուժում են մոտ 20 հոգի, դրանց մեջ մի շարք պատգամավորներ եւ սկսում են հարվածել տղաներ։ Սրան անունը ինչ դնել։ Դրան հետևն են եղել, ասում են։ Անթուփ մինչև դրան հետևն են եղել սպասելուց եւ շատ սինխրոնիզացված այդ գործողությունները կատարել։ Դա արդեն վերացվել է։ Ես այդ մանրամասները չգիտեմ։ Կարծես թե չէ։ Պատգամավորներից եկեք ես հիմա սպառիչ թիվ չասեմ կամ անունները հիմա չասեմ, կարող եմ ասել, որ առնվազն առ երևույթ նույն այն անձինք, որոնք խուլիգանական վարքագիծ դրսևորել էին այժմ նիստերի դալիճում մի քանի ամիս առաջ, եւ հիշում եք իհարկե ժողովրդարության բաստիոն հատուկ քնչական ծառայությունը ինչ էր արել այդ դեպքում, այն է ոչինչ, նույն ակտիվությունը ունեցել են։ Տեսեք, ես եկեք հիմա անուններ չթվարկեմ, ես այդ տենդենսն եմ ուզում արձանագրել։ Կարող եմ մի բան ասել, այս ամբողջը, դուք տեսնում եք, ես ենթադրենք ազգային ժողովի նիստերի դալիճում խոսում եմ կորոնավիրուսային համավարակի դեմ ինչ որ պարտադիր հերթական սահմանափակումների մասին, բայց այդ ժամանակ զուգահեռ նույն պատգամավորի կարգավիճակ ունեցող մարդիկ ազգային ժողովի պատգամավորի օգնականների են ծեցում իրենց պատկերացման։ Կներեք այստեղ եկեք մի հատ կարևոր ներկություն եկա, այնպես չի որ կարացել են ծեցել, այլ արծե այստեղ մի հատ շատ կարևոր ներկություն էլ կա։ Այստեղ ես տեսնում եմ նաև, դե դուք ճիշտ հաշվի առեք մարմնական վնասվածքը, որ տեսնում եք, հաշվի առեք մարդկանց մասնակցություն,
թե քանի հոգով են եկել ու ինչ եք դուք տեսնում։ Այստեղ ինչն եմ ուզում ընդգծել, ես տեսնում եմ, որ անվտանգության ծառայության ներկայացուցիչներ էլ կան, ամենացավալին այն է, որ այդ դեպքը տեղի ունեցել անվտանգության ներկայացուցիչների կրկին ներկայությամբ։ Եվ ինչպես նախկինում, ես այստեղ իհարկե զարմանալիորեն պետք է նշեմ, որ այդ հետարքիր հետազոտությունը կատարվել էր Դանիել Իոնիսյանի կողմից, կրկին այդ ժամանակացույցը անվտանգության աշխատակիցների միջամտելու շատ հետարքիր կերպով կրկին հոգուտ իշխանության ներկայացուցիչների է։ Ես ինչ եմ ուզում ասել, սա ազգային ժողով չգիտեմ ոնց ասեմ, եթե սա այս իշխանության վճռական գործողությունների արդյունքում վերածվում է չազգային ժողովի։ Դեսեք, ես մի բան եմ ուզում հասկանալ, ոնց կարող է պատգամավորը թույլ տա իրան գա օգնականի ֆիզիկական ինչ-որ միջամտության մեջ։ Գիտեք, այստեղ որ տեղեկություններ կան, որ երբ որ դուք նշեցիք Սիսակ Գաբրելյանի վրաճակոթանա միջանցքում հանդիպել են, այդ ժամանակ ասում են, որ ինչ-որ ռեպլիկ է արձակվել Սևանի Գերասիմի կողմից եւ դա է եղել ի սկզբանե պատճառը։ Այդ մասով իմ տեղեկությունը հետեւյալն է, որ իրականում ռեպլիկը կատարվել է падգամավորների կողմից, որինի պատասխան հարցադրում է հնչե պատգամավորներին եւ այդ հարցադրումից հետո հարցը սպառվել է։ Ստեղ կարևորը մի բանն է, սիրելի հայրենակիցներ, իշխանական եւ ոչ իշխանական զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ ջան, դուք նորմալ եք համարում, որ կարան ինչ որ մեկի ցանկացած անձի խափեն, ասեն արի կոֆե խմենք ու փորձեն ծեծել։ Ախր ես ուզում եմ հասկանամ, սա նորմալ երևույթ ինչ որ աշխարի մի անկյունում կարա համարվի։ Եթե մենք գնում ենք դեպի խուլիգանապետության, եթե գնում ենք դեպի չազգային ժողովի, եկեք դա էլ ֆիքսենք։ Բայց ես առնվազն հիմա այնքան ինձ վատ եմ զգում նրանից ելնելով, որ ես ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր բնակիչներին վերաբերող հարց եմ ներկայացնում, ու այդ պայմաններում ինչա տեղի ունենում էլի նույն падգամավորի կարգավիճակ ունեցող մարդկանց կողմից։ Գիտեք ինչ կա, ամեն ինչ էլ կարա լինի, ամեն դրդապատճառ էլ կարա լինի։ Ես, գիտեք, կարելի ասել 3 տարվա ընթացքում տարատեսակ տարբեր գործերով ներգրավված մարդ եմ, չէ՞ որպես պաշտպան։ Ես գիտեմ, որ հենց տեսել եմ զուգահեռ դատական նիստերի արչև եղել են եւ մարդիկ, որոնք ինձ ծափարել են, մարդիկ են եղել, որոնք ինձնից դժգոհ են եղել։ Ես երբեք ինձ թույլ չեմ տվել հայրենակիցներից մեկի նկատմամբ վիրավորական կամ էլ չասեմ ուրիշ տեսակ վարքագիծ ցուցաբերեմ։ Դուք հասկանում եք, սա նորմալ չի։ Պարոն Վարդևանյան, բան բժշկական միջամտություն ում են ցուցաբերել, ինչ վնասվածների մասին է խոսքը, եւ իրավական հետեւան անի հարցին խնդրում եմ պատասխանել, հաղորդում ներկայացնելով թե ոչ։ Գիտեք, տվյալ դեպքում դուք արդեն բոլորդ կատարել եք հաղորդում ներկայացնելու համար բոլոր անհրաժեշտ գործողությունները, ԶԼՄ ներկայացուցիչները արդեն իսկ սա հանրայնացրել են, հետեւաբար սա արդեն հանրային տիրույթում գտնվող հարց է, սա այլևս մասնավոր տիրույթում գտնվող հարց չէ։ Ես այսպես կարող եմ ասել, մարմնական վնասվածներ կան, աստիճանը ես չեմ կարող ասել, դա դատաբժիշկը պետք է ասի։ Ես կարող եմ ասել, որ մեր տղաներից 3 հոգու խափել են, փորձել են ինչ-որ են ժողովրդի լեզվով ասած, ցենց ինչ-որ պայմաններ ստեղծեն, որ վայ, եկեք մի հատ հասկանանք, տենց սուր անկյուն չլինի, ազգային ժողովա նվազագույն հարգանք պետքա պահենք իրար նկատմամբ եւ այլն, ու այդ պայմաններում սարքել նման ծեծ, կազմակերպված 20 հոգով հարցակվել տղաների վրա, եւ դա կարա լինի նորմալ։ Ես չգիտեմ, թե մարդկային քաղաքականը, միգուցե կարելի ասել նոր եմ այս ոլորտում, միգուցե չէ, վստահ նոր եմ, բայց բոլոր դեպքերում սա մարդկային, քաղաքական կամ որևէ այլ իմաստով ես ընկալել չեմ կարող։ Իրավական իմաստով կարող եմ նաև առիթից օգտվելով, քանի որ քրեական իրավունքի մասնագիտացում ունեմ, կարող եմ հստակ ասել, սա նախապես պայմանավորված, ծրագրավորված մի խումբ անձանց կողմից հերթական խուլիգանության, իդեպ խուլիգանությունն էլ առնվազն եմ նշում, խուլիգանության արարքի կատարում։ Հիմա ո՞ն է առաքելությունը անվտանգության աշխատակիցների, միայն իշխանական պատգամավորների։ Շատ ճիշտ հարցադրում եք բարձրացնում, ես դրանում արդեն կարծես թե համոզվում եմ, որ անվտանգության աշխատակիցները ազգային ժողովում ունեն 2 գործառույթ։ Առաջինը զանգվածային լրատվության միջոցներին ասեն ձախ կարակ քայլեք, աջ չեք կարակ քայլեք, եւ երկրորդը, երբ տեսնում են, որ իշխանական ներկայացուցիչները ուժ են գործադրում, այդ ժամանակ պետքա սպասեն, բայց երբ տեսնում են, որ իշխանական ներկայացուցիչների նկատմամբ է ուժ գործադրվում, այդ ժամանակ չեն սպասում, վճռական արագ արձագանք ունեն։
գալիս տեսանկարել, այն ինչ որ ճան։ Նա նաև ունեն տակես։ Այդպեսի դեպքեր հա նկարելու ես առնչությամբ ինչ կարող ենք անել։ Ես սիրելի գործընկերներ, դուք գիտեք, ի վերջո ԶԼՄ աշխատանքների տեսանկյունից ձեր սահմանափակումները այս իշխանությունների ձեռքբերումներից մեկն են։ Ես վստահ եմ, իրենք դրանով շատ հպարտ են, որովհետև դա ի վերջո, ճիշտ հասկացեք, բռնապետության տարերից մեկն է։ Բռնապետության տարերից մեկն է, որ պատկերացրեք, մարդը 20 հոգով հարցակվի 3 հոգու վրա, անվտանգության աշխատողներն էլ տենց պատժերշկա անեն, էլի կողքից, հա։ Պարզվել ես մի ժամանակ կներեք, ասացիք, որ իշխանական պատգամավորը ռեպլիկ է պաստողել, բնույթը ասեք, ինչ տիպի ռեպլիկ է եղել, ինչն է պատճառը, ենթադրություններ ունեն ձեր դիմակի։ Եթե խոսում ենք ժամը 2:20-ի դրությամբ, տենց էական մի ռեպլիկ չի եղել, նույնիսկ հիմա տենց որ շատ հստակ չգիտեմ, բայց հիմա էլ չվերարտադրեմ, կարևորը նման տեսակ մի բան է եղել ու դա եղել է եւ կա վարկած որ չբարևելն է եղել։ Հիմա ինչ գիտեք, երբ ես 2005 թվականին, երբ ես ուսանող էի, մենք նման դեպքեր շատ էինք ունենում, երբ մեկի վրա երկար նայում էիր, դրանից հետո գնում էինք մի հատ հասկանայինք, այդ ի՞նչն էր պատճառը, որ երկար էիր նայում կամ երկար չէիր նայում։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, կարծես թե ես հիմա համալսարանի առաջին կուրսի ուսանող չեմ, ես չեմ գտնվում սլավոնական համալսարանի շենքում, կարծես թե ազգային ժողովն է եւ կարծես թե այստեղ առավելապես 30-ից մարդիկ են։ Սա իսկապես, սա ես ուղղակի ուզում եմ հասկանամ, սա ի՞նչ իրականության մեջ ենք մենք հայտնվում։ Անձնական բաներ ունեցել ի՞նչն է դրտապաճանը։ Ես որքան որ գիտեմ, անձնական որևէ խնդիր, ի՞նչ ես փորձագետների մակարդակով։ Ես այ հենց դա էի ուզում հասկանալ, ո՞նց կարա լինի փորձագետների հետ, փորձագետների միջև հարց, դա որին գան, պատգամավորները մասնակցեն։ Կներեք, ես եկեք այսպես ասեմ, եթե ես օրինակ տեսնեմ, որ իմ օգնականը իշխանական մի պատգամավորի օգնականի հետ, չնայած շատ դժվար է պատկերացնել դա, բայց բոլոր դեպքերում տենց վիճաբանության մեջ են, գիտեք ես ինչ եմ անելու, վստահ եմ դուք արդեն պատկերացնում եք, գալու եմ բաժանեմ, թույլ չտամ, որ ինչ-որ լարվածություն լինի, որտեղ կարծես թե մարդկայինորեն դա է առաջին արձագանքը, որը պետք է մարդ տա։ Այս պարագայում նորից եմ ասում, իրավիճակը եղել է հետերյալ կեր, պատգամավորի օգնականներին հրավիրել են Ռուբեն Ռուբինյանի օգնականն կամ փորձագետն, ես պաշտոն ուղղակի ճիշտ չգիտեմ, իզուր սխալ բան չասեմ, հրավիրել են իրենց մոտ, խոսակցությունը տարել են նրան, որ ստեղծեն կոնֆլիկտային իրավիճակ, սա շատ տարածված պարզ բանաձև, որի ժամանակ անակնկալ ձևով մի 20 հոգով ներխուժել են նույն այդ սենյակ եւ արդեն այդտեղ այդ ներխուժողների մեջ եղել են պատգամավորներ։ Եկեք հետեւյալն էլ կարճ ասեմ, սիրելի գործընկերներ, ես նպատակս այն էր, եկեք հեսա ձեր օգնականները վիճաբանել են պատգամավորների հետ։ Չեն էլ վիճաբանել։ Չէ, պատգամավորները օգնականների հետ, բայց վիճաբանություն չի եղել։ Պատկերացրեք, եղել է պարզապես ոչ հաճելի մի իրավիճակ, որն էլ իմ տեղեկություններով վերջում եղել է հարթված։ Սա շատ կարևոր արձանագրում է, բայց դրան իհարկե նորից եմ ասում, իրադարձությունների զարգացումը ակնհայտորեն ցույց է տալիս, որ սա հերթական անգամ նախապես ծրագրավորված գործողություն է, նպատակն էլ ես տեսնում եմ միայն մի բան՝ ազգային ժողովի հեղինակության տոտալ զրկումը։ Պարոն Վարդևանյան, վերացնում եմ, չգիտեմ, փորձագետա թե օգնականը, ասեք նրա կողմից պատգամավորի հասցեին ուղված արա ռեպլիկ եղելա թե չէ։ Ես որքանով որ տեղյակ եմ, ամեն ինչ սկսվել է պատգամավորների կողմից նման արտահայտություն անելուց, որին հաջորդել է միմյանց միջև զրույց, որն էլ հարթվել է, նորից եմ ասում, շարունակվել է արդեն կազմակերպված շատ հետարքիր ձևով փորձագետները օգնականներին հրավիրելով եւ պատգամավորներն սպասելով, նորից եմ ուզում ասեմ, շատ կիրառական մասնակցություն ունենալու համար։ Սիրելի գործընկերներ, թույլ տվեք ես հիմա այսքանով ավարտեմ, ես ձեզ վստահեցնում եմ նաեւ, որ քիչ հետո կլինի նաեւ հայտարարություն համապատասխան, շնորհակալություն։